Furtas, Ankara Kafuğu'nun Furtas. Evet, tatlım Ասկացա սիրասունդի, գիտեմ։ հա։ Հա, ապե, ոնց տեսել եմ, տենց է գիտեմ։ Լսի ախպերս։ Որտե՞ղ ես տեսել Էֆիրս ախպեր։ գնում։ Էֆիրներում։ Հələ մի ռոպելը, այդ էֆիրները որտե՞ղ։ Լիքը տեսել եմ, ախպեր։ Այսօր էլ եմ տեսել, նոր մի քիչ առաջ էլ եմ տեսել, նոր էֆիրը նայում եմ։ Մտում ես քֆուր մոֆուր ես տալի, ախպեր, հազարատ քուրու ախպեր են նայում, քեսը տենց բաներ անում, տարիքով էլ տղա ես ախպեր։ Սազական է այդ ախպեր, Քուրու մարդը ախպերն բանում նայում է ախպեր։ ասել ինչ որ մեռնեմ քեզ, մարդուն բանում ես ասելու, ինչ որ մեկը քեզի աբիդարացունի կամ չգիտեմ, սենց բաներ ախպերս, վեր այդ քո բերոնաները բեր լիշկում արա, էլի ցավը տանեմ, կլնի։ Ասեք Լսիր հազար քեզի մատ բան ասեմ։ Հələ մատ ախպերս բան ասեմ, ասեք ապե լսիր, սաղին մենք ենք Զամիչանի անում, հələ մի ոպե, ապե դու երեւի խառն ես, չէ՞ ժողով։ Զամիչանի արես սաղին, քես այդպես բաներ խոսում, սաղին մենք ենք Ասեմ սուս մնալ, մի ոպե լապե, այդքան ասիր լսա։ Ո՞վ չեմ զանգեմ, որ դու խոսաս, ես լսեմ, հələ ես կանի ավարտեմ, ապե շնորհքին պայի քեզի։ Նոր բան կունենաս Ապե ասելու, ինչ լսի, պայի ես քեզի։ լավ տղա եմ։ Ինչ բռիզելների մեջ եմ պամ։ Ով իրա խուժանաբարիա պամ կլիրս կողմ եմ բերանը էթմա, համարս ասեմ գրիլա։ Հենց հիմա քես քփուրով խոսում։ Ասեմ քես հիմա քփուրով խոսում։ Ասեմ քես հիմա քեմ քփուրով խոսում։ Շատ սխալ ես անում, որ ես քո ես կամ հատ հետդ խոսում եմ հատ քփուրով խոսածած չկամ։ Քես քփուրով։ Որովհետև հելել է Զամիչանի սանեմ իմ կլիրս կծծի մեկը մեզի Զամիչանի քանի։ Արա, դու լսի քեզ ինչ եմ ասում, սրանից հետո հետս խոսալուց քփուրով չխոսաս։ Լսիր քեզ ինչ եմ ասում։ Համար հələ գրի զանգիլ։ Ես էլ ասեմ համար։ Արա, հələ էստե խոսում ես։ Գոնե համար ես ես զանգեմ։ Հա, զանգը քցես ես կզանգեմ։ Պրոբլեմ չկա։ Զանգ չեմ քցի, ասում համար ես կասեմ կզանգես։ Ասա։ Գրի։ Լիշկումս կարաս գրես, գրիլ համարդ։ Արա չէ, ամիստը ուշի մեջ եմ համարս ասում։ Արա իշկալերից լիշկա ամիստը համարս ասում եմ գրի։ Գլիրը, դու լսա քեզ ինչ եմ ասում, արա քեզ քանակ եմ ասի շնորհքին խոսա, գլերով քեզ խոսում, արա։ Գլիր տենաս ուշ կդ կանս, արա քեզ գլերով խոսում, քո դեսս կան մորդ բերանը ժաշտամ է, գլիրը ծերը ծածի։ Լսի բոզի տղա։ Քեզի չորնի չեմ գցե, հիմի համարս ասում եմ չզանգիդ, ես քո մորդ կունեմ։ Հələ մի ռոպե, ապա ջան։ Այդ գանդոնը տակ, նա։ Հա, ժողովուրդ։ Հələ նայել էլի սերո